Հրազդան հեռուստաընկերության եթերում լուրերի թողարկումն է, բարև ձեզ։ Երեկ երեկոյան Հայաստանի Հանրապետության վարչապետ Տիգրան Սարգսյանը եղավ Կոտայքի մարզում հանդիպել Հայաստանի Հանրապետական կուսակցության անդամների հետ։ Հանրապետական կուսակցության անդամների հետ նա քննարկեց Հանրապետական կուսակցության ծրագրի դրույթները։ Հանդիպմանը ներկա էին թիմակից անդամներ, ինչպես նաև այլ պաշտոնյաներ։ Ձեզ բոլորի ողջույն է Հայաստանի Հանրապետական կուսակցության գործադիր մարմնի անունից և մեր գործադիր մարմնի կուսակցության ղեկավար Սերժ Սարգսյանի անունից։ Մենք կարևորում ենք այս գործընթացը ձեզ հետ միասին ստեղծելու մեր կուսակցության նախընտրական ծրագիր։ Որպես իշխող կուսակցություն մենք պարտավոր ենք անդրադառնալ և հնահատական տալ անցած 5 տարիներին, մեր կողմից կատարված աշխատանքներին և միևնույն ժամանակ բացահայտել այն անելիքները, որոնք դեռևս առկա են և այն կարևոր խնդիրները, կարևոր սկզբունքները, որոնցով մենք ղեկավարվելու ենք մեր նախընտրական ծրագրով։ Այսօր մեր ընտրողների, մեր խոսակիցների հետ խոսում ենք ազատ, որովհետև ոչինչ չունենք թաքցնելու, մենք ինքներս բացահայտել ենք մեր խնդիրները, և եթե այսօր այդ խնդիրների մասին հրապարակային երկխոսություն կա և մեր պետական բոլոր մարմինները ներկայացնում են իրենց հաշվետվությունները, բացահայտումների մասին, բացահայտումների մասին, դա հենց այդ քաղաքականության արդյունքն է։ Եվ դա է երաշխիքը, որ մենք այդ բոլոր խնդիրները լուծելու ենք։ Հանդիպման ընթացքում Հրազդան քաղաքի երկաթանքի շահագործման խնդրի հետ կապված Հրազդան հեռուստաընկերության տնօրեն մնացական Հարությունյանի հարցին ուղված բնապահպանության նախարար Արամ Հարությունյանին պատասխանը եղավ։ Նախարար մասնավորապես հրազդանցիներին հետաքրքրում է երկաթանքի բաց շահագործման ծրագիրը և ինչ ընթացքի մեջ է, արդյոք դա վերջնական լուծում ստացել և ինչ է սպասվում առաջիկայում։ Այս խնդրով մենք բավականին երկար ժամանակ զբաղվում ենք, ինչպես դուք տեղյակ եք, մի քանի ամիս առաջ մենք լսումներ իրականացրեցինք նախարարությունում, որտեղ մասնակցում էին բնապահպանական հասարակական կազմակերպությունները, ինչպես նաև հենց Հրազդան քաղաքի բնապահպանական կազմակերպության ներկայացուցիչները և նաև ձեռնարկողը, այսինքն հանք շահագործով, ով պետք է շահագործվեր, նաև իրենք էին մասնակցում և այդ քննարկումների ժամանակ փոխադարձ պայմանավորվածություն ձեռք բերվեց, ձեռնարկողը, հանք շահագործողը այդ ժամանակ ներկայացրեց այն պնդումը, որ իրենք նոր նախագիծ են ներկայացնելու, նոր շահագործման նախագիծ, և այդ նոր շահագործման նախագիծը լինելու է բոլորովին նոր ուսումնասիրված, աշխատանքները ավարտված և սա բնականաբար նաև նշանակում է, եթե նոր նախագիծ ներկայացվի, ապա այդ նոր նախագիծը համապատասխան շմակ փորձակնության մասին օրենքով և մեր բնապահպանական ընթացակարգերով բնականաբար նոր ընթացակարգ է անցնելու, փորձակնություն է անցնելու, այսինքն լինելու է իրազեկում, հանրային հասարակական քննարկում, որը հենց իրականացնելու են Հրազդան քաղաքում ազգաբնակության մասնակցությամբ, որից հետո նոր որոշումներ կկայացվեն։ Այսինքն, եթե ամփոփեմ այս հարցի պատասխանը, պատասխանը հետևյալն է, որ առանց հանրային լսումների, առանց համայնքում քննարկելու և տեղի բնակության կարծիքը հաշվի առնելու որոշում չի կայացվելու, այսինքն դա օրենքի պահանջ է և մենք այդ պահանջը չենք պատրաստվում չկատարել։ Մեզ էլ խոստացել է նախաձեռնողը, հանք շահագործողը, որ ինքը պետք է նոր նախագիծ ներկայացնի և հենց նոր նախագիծ մենք ունենանք, անպայման իրազեկելու ենք և օրենքի համաձայն բոլոր հնարավոր միջոցներով, էլեկտրոնային, թերթերի, հեռուստատեսությամբ, ինչպես նաև քաղաքապետարանի միջոցով իրազեկելու ենք և իրականացնելու ենք հանրային լսումներ։ Ծրագրողների Կոտայքի մարզի արդյունաբերության հեռանկարների հետ կապված հարցը ուղված էկոնոմիկայի նախարարին հետևյալն է։ Այն մարզերից է, որը ունի արդյունաբերական լավ ձևավորված ավանդույթներ։ Իհարկե խորհրդային միության փլուզումից հետո շատ ձեռնարկություններ խորհրդային համակարգի, հիմնականում միութենական ենթակայության ձեռնարկություններ, ես բոլորիս հայտնի պատճառներով հայտնվեցին բավականին ծանր վիճակում,
եւ այդ ժամանակահատվածը բավականին տևական էր։ Բայց կարծում եմ մենք հիմա թևակոխել ենք մի փուլ, երբ որ խոսքը գնում է մեր արդյունաբերական պոտենցիալի վերականգնման մասին, եւ այդ ուղղությամբ հիմա մենք ձեռնարկում ենք ամենաինտենսիվ քայլերը։ Գիտեք, որ կառավարության կողմից արդեն հավանության է արժանացել անցյալ տարվա դեկտեմբերին արտանման ուղղվածություն ունեցող արդյունաբերական քաղաքականությունը, եւ ասեմ ձեզ, որ արդեն վարչապետի կողմից այդ քաղաքականության շրջանակներում, ռազմավարության շրջանակներում արդեն այսօրենի ստորագրվեց որոշում ձևավորել բարձրաստիճան խորհուրդ Հանրապետության վարչապետի ղեկավարությամբ, արդյունաբերական քաղաքականության խորհուրդ, որը կարծում եմ առաջիկայում կհրավիրի իր Անդրանիկ Նիստը, եւ այդ խորհրդում կքննարկվեն այն քայլերը, որը մենք պետք է իրականացնենք արդյունաբերական քաղաքականության իրականացման ուղղությամբ։ Յուրաքանչյուր տարվա մարտի 1-ին միջազգային հանրությունը նշում է քաղաքացիական պաշտպանության համաշխարհային օրը։ Օրվա արդի Վրազդանի թիվ 8 միջնակարգ դպրոցում արտակարգ իրավիճակ էր։ Հրազդանի երկրպետական ջոկատի հրամանատար, ֆերկարտարության փոխընդապետ Գրիգորյան Լորիս։ 20 թվականի մարտի 1-ին ժամը 10:35-ին Հրազդանի թիվ 8 միջնակարգ դպրոցից ահազանգ է ստացվել այն մասին, որ պայթուցիկ նյութ է տեղադրված 3-րդ հարկում դպրոցի եւ 2-րդ հարկում հրդեհ է բռնկվել։ Ժամը 10:36-ին հրդեհի դեպքի վայրը մեկնել Հրազդանի ՀՊՋ-ի հրշեջ մեքենան մեկ մարտական ուղակով եւ մարզային փրկական վարչության մեքենան իր մարտական ջոկատով։ Նպատակը ուսումնավարժանքն էր, որը կազմակերպել էր Հրազդանի թիվ 8 դպրոցի տնօրինության եւ Հրազդանի հրշեջ փրկական ջոկատի եւ փրկարարական ջոկատի ուժերով։ Նպատակը դպրոցի ուսուցչական անձնակազմի պատրաստականության ստուգումն էր արտակարգ իրավիճակներում գործելու եւ ընդհանրապես դպրոցի աշակերտական աշակերտներին տարանման կազմակերպումը։ Եվ տեղում տեղ հասնելով, դեպքի վայր հասնելով, պարզվեց, որ պայթուցիկ նյութը տեղադրված չկա, այսինքն կանչը կեղծ էր, բայց երկրորդ հարկում հրդեհ էր բռնկվել, եւ աշակերտները հիմնականում շատ արագ կազմակերպված տարահանվեցին դպրոցի բակ, ուսուցչական կոլեկտիվի կողմից ստուգվեցին անձնակազմի քանակը, բացի երկրորդ եւ երրորդ հարկերից, որտեղ չէին կարողանում տարահանվել 6 աշակերտներ։ 3-ի փրկարարական ջոկատը տարահանեց, երրորդ հարկից իջեցվեց անվտանգ, տեղափոխվեց ուսուցիչների մոտ, իսկ երկրորդ հարկի երթեաշիջումը կատարվեց շատ բարձր մակարդակով, արագ, եւ նաեւ որոշ աշակերտների տարահանվեց երկրորդ հարկից։ Առաջի տարահանման ժամանակ տեղ էր ունեցել 3 աշակերտներ ստացել էին վնասվածներ աշճանների վրա ընկնելու հետևանքով, եւ հրշեջ փրկարարները կարողացան օգնություն ցույց տալ, առաջի օգնություն ցույց տալ եւ տեղափոխել դուրս հետագա բուժումներ ստանալու համար։ Ուսումնավարժանքը կատարվեց բարձր մակարդակով, նորմալ էր, եւ նման ուսումնավարժանքներ անհրաժեշտ են բոլոր դպրոցներում։ Այսօր ուսումնական վարժանքը ենք անցկացրել, արտակարգ իրավիճակերը հայտարարված, երկրորդ երրորդ հարկում պայթուցիկ նյութ է տեղավորված, եւ մենք ահազանգեցինք հրշեջ վարչություն եւ տեսակ շատ օպերատիվ արտակարգ իրավիճակների վարչությունը կատարեց իր աշխատանքը։ Գոհ եք փրկարար ջոկատի աշխատանքից։ Այո, եւ փրկարար ջոկատի աշխատանքից եմ գոհ, եւ դպրոցի ամբողջ անձնակազմից, որովհետեւ 3 րոպեի ընթացքում ամբողջ դպրոցը
տարհանվեց։ Այսինքն երեխաների կազմակերպչական պրոցեսը կատարվեց օպտիմալ։ Այո, կատարվեց շատ արագ, շտապ, եւ ես շատ եմ կարևորում նման հանգամանքը, նման վարժանքները։ Միջոցառումը ցույց տվեց, ապացուցեց այն, որ երեխաները պատրաստ են նման իրավիճակներում հաղթահարելու։ Մենք անընդհատ աշխատում ենք, դասակի ժամեր ենք անցկացնում արտակարգ իրավիճակների ներկայացումը։ Մենք ապրում ենք այնպիսի գոտում, որտեղ որ ֆորս մաժորային իրավիճակները կարող են լինել, մանավանդ երկրաշարժները, եւ դա մեր ուշադրության կենտրոնում է։ Հայաստանի Հանրապետությունը 1994 թվականի ապրիլից քաղ պաշտպանության միջազգային կազմակերպության անդամ է։ Այս տարի քաղ պաշտպանության համաշխարհային օրը նշվում է մի կարգախոսի ներքո, որը վերաբերում է մոլորակի յուրաքանչյուր բնակչի քաղաքացիական պաշտպանություն ու կենցաղային վթարները։ Վթարներն ու դժբախտ դեպքերը կենցաղում հարկ է դիտարկել մշակութային, սոցիալական ու տնտեսական գործոնների տեսակետից։ Տոնը մի վայրը, ուր հարազատ տանիքի տակ հավաքվում է ամբողջ ընտանիքը, ու հենց այնտեղ է մարդիրեն անվտանգ զգում։ Հուսալով գտնել հարմարավետություն և անդոր, չնայած դրան, տանը վթարներն ու դժբախտ դեպքերը նույնպես չեն բացառվում, որոնք նախկինի համեմատ դարձել են ավելի հաճախակի ու վտանգավոր։ Անվտանգության միջոցներ չձեռնարկելու դեպքում կենցաղային տեխնիկան պոտենցիալ վտանգ է ներկայացնում մարդկային կյանքի համար։ Բնակչության ուսուցումը կանխարգելիչ միջոցառումներ, ինչպես նաև տան անվտանգ միջավայրը թույլ կտան խուսափել տանը տեղի ունեցող վթարներից ու դժբախտ դեպքերից։ Փետրվարի 29-ի գիշերը տեղի ունեցած տորնադոյի հետևանքով ԱՄՆ-ն կրկին տուժել է, կան զոհեր։ Փետրվարի 29-ի գիշերն ԱՄՆ-ի միջին արևմուտքի նահանգներում տեղի ունեցած տորնադոների հետևանքով 9 մարդ է զոհվել։ Հաղորդվում է, որ մի քանի տասնյակ մարդ վիրավորվել են։ Իշխանությունները մտավախություն ունեն, որ զոհերի թիվը կարող է ավելանալ, քանի որ որոնողափրկարական աշխատանքները դեռ շարունակվում են։ Տորնադոներն ԱՄՆ-ում սովորաբար սկսվում են մարտին, սակայն դրանք երբեմն նկատվում են նաև ձմռան։ Այսպես, ընթացիկ տարվա հունվարին տեղի օթերևութաբանական ծառայությունները գրանցել են 95 տորնադո։ 2011 թվականի ընթացքում ԱՄՆ-ում տորնադոյի զոհ է դարձել 545 մարդ։ Գիտնականները սենսացիոն հայտնագործություն են արել։ Արյան խմբերը ոչ թե 4-ն են, այլ 6-ը, ինչը հնարավորություն է տալիս բուժել քաղցկեղը։ Ամերիկյան գիտնականներն հայտնաբերել են արյան նոր խումբ, որը նախկինում հայտնի չի եղել գիտությանը։ ԱՄՆ Վերմոնտ նահանգի հետազոտողների խումբը հայտնաբերել է ևս 2 խումբ՝ Լանգերիեսը և Ջունիորը։ Հետազոտողների խմբի ղեկավար Բրայան Բալիֆի խոսքով նշված 2 արյան խմբերի անհամատեղելիությունը ներարկման դեպքում բավականին հազվադեպ է, սակայն կան ակնհայտ էթիկական բաղադրիչով ռիսկային խմբեր։ Նոր արյան խմբերի բացահայտումը հնարավոր է եղել սպեկտորաչափական մեթոդաբանության միջոցով, ինչը թույլ է տալիս էրիթրոցիտի մակերևույթին հայտնաբերել ABCB6 և ABCG2 պրոտեոնները։ Հենց այդ սպիտակուցներն են որոշում արյան նոր խմբերը։ Գիտնականները կարծում են, որ այս բացահայտումը թույլ կտա կատարելագործել քաղցկեղի բուժման տեխնոլոգիան։ Բալիֆը վստահ է, որ գոյություն ունի գիտության անհայտ ևս 10-15 արյան խումբ։ Այժմ մարզական լուր։ Կիպրոսի Լիմասոլ քաղաքում ընթացող ֆուտբոլի ազգային հավաքականի և Կանադայի ընկերական հանդիպումն ավարտվեց 3-1 հաշվով, օգուտ Հայաստանի ազգային հավաքականի։ Հանդիպման մեկնարկից 5 րոպե անց անկյունայինի խաղարկման արդյունքում Կանադայի հավաքականի ավագ Քևին Մակենան գլխի հարվածով գրավեց Ռոման Բերեզովսկու պաշտպանած դարպասը, բացելով խաղի հաշիվը։ Խաղի 23-րդ րոպեին Մարկոս Պիզելին մոտ 20 մետրից դիպուկ հարվածով հավասարեցրեց հանդիպման հաշիվը։ Արտակ Եդիգարյանի ուժգին հարվածից հետո հորիզոնական դարպասաձողից հետ եկած գնդակը հայտնվեց Մարկոս Պիզելիի մոտ և բրազիլացին գրավեց դարպասը, դառնալով դուբլի հեղինակ։ Հանդիպման ավելացված ժամանակում կանադացիները սեփական տուգանային հրապարակում խախտեցին կանոնները, փոխարինման մտած Արթուր Սարգսիսի նկատմամբ, և մրցավարը 11 մետրանոց հարված նշանակեց գնդակի մոտեցավ Ամստերդամի կիսապաշտպան Արաս Օսբիլնսի և դիպուկ հարվածով գրավեց դարպասը։ Հանդիպումն ավարտվեց 3-1 օգուտ Հայաստանի հավաքականի։ Գեղեցիկ խաղ, արժանի հաղթանակ։ Այժմ այսքանը, իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս, կհանդիպենք լուրերի հաջորդ թողարկմանը։